Ապրիլի 24-ին գիշերը Չարենցավան բժշկական կենտրոնից ահազանգեցին ոստիկանության Չարենցավանի բաժին։ Հրազենային վիրավորումով երիտասարդ էր բուժօգնության տեղափոխվել։ Բաժնի օպերատիվ խմբի հասնելուն պես 23-ամյա երիտասարդը տեղափոխվեց Երևան Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Վերքը թափանցող էր, նեղ մասնագիտական միջամտության անհրաժեշտություն կար։ Չարենցավանի քնչական բաժնում քրեական գործ հարուցվեց սպանության փորձի հատկանիշներով։ Սկսվեցին օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումներ ու քնչական գործողություններ։ Դուժողը հիվանդանոց էր բերվել Կոտայքի մարզի Արզական գյուղում ապրող 25-ամյա մի երիտասարդի ՎԱԶ 2121 մագնիշի ավտոմեքենայով Չարենցավան Ալափաշ ճանապարհին գտնվող ծաղկի ջերմոցների մոտից։ Վարորդի հայտնածով տուն գնալիս նկատել է մի երիտասարդի, որը փորձել է կանգնեցնել իր մեքենան։ Կանգնել ու տեսել է, որ այդ երիտասարդն իր համագյուղացին է, վիրավորին արագ հասցրել է հիվանդանոց։ Վիրահատությունից հետո իրավապահները զրուցեցին նաև երիտասարդի հետ։ Նրա հայտնածով դեպքի օրը գնացել է Չարենցավան Ալափարշ ճանապարհի մոտ գտնվող ջերմոց ծաղիկներ գնելու։ Մեքենայից իջնելուց հետո իրեն է մոտեցել BMW մագնիշի ավտոմեքենա, որի վարորդն էլ կրակել է իր վրա։ Եվ քանի որ մութ է եղել, չի տեսել ոչ կրակողի դեմքը, ոչ մեքենայի համարանիշերը։ Դեպքի վայրում հայտնաբերվեցին պարկուշներ, որոնք ուղարկվել են դատաձգաբանական փորձաքննության։ Ոստիկանները լսեցին նաև ջերմոցների պահակին։ Նրա հայտնածով ինչ-որ պայթյունի ձայն է լսել ու մտածել է, որ ջերմոցի կացան է վնասվել, ապա կրակոցի նմանվող ձայն է լսել, սակայն տարածքից դուրս չի եկել ու ոչ մեկին չի տեսել։ Հարուցված քրեական գործի շրջանակներում ոստիկանության Չարենցավանի բաժնի ծառայողները քնչական բաժին ներկայացրին մի շարք այլ անձանց եւս հարցաքննության։ Բացահայտմանը միացան ոստիկանության Կոտայքի մարզային վարչության նաև Կոտայքի բաժնի ծառայողները։ Օպերատիվ հետախուզական գործունեության շրջանակներում ոստիկաններն իրականացրին տարաբնույթ միջոցառումներ, պարզելով հետևյալը։ Նախնական տվյալներով դուժող երիտասարդն ու Չարենցավանում ապրող բդոմական Վան Պարմեն Գասպարյանը կոնֆլիկտ են ունեցել։ Պարզաբանումների համար հանդիպել են ջերմոցների մոտ։ Տեղանքը ճանապարից հեռու է, ոչ էլ ապրողներ կան։ Առանց կողմնակի աչքի կողմերը վիճել են, ինչի ընթացքում էլ հնչել են կրակոցները։ Իրավապահների տվյալներով հրազենը գործադրել է հենց Արմեն Գասպարյանը։ Կրակոցներից հետո դուժողի ընկերները նրան հասցրել են հիվանդանոց։ Չնայած բացահայտման ընթացքը շեղելու փորձերին, իրավապահներին հաջողվեց համատեղ աշխատանքով պարզել եղելությունը։ Կատարվածի հանգամանքները որոշակիորեն վերականգնելուց հետո մեր կասկածները հիմնավորեցին։ Պարզվեց կասկածվողի գտնվելու վայրը եւ օրեր տևած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Արմեն Գասպարյանին հայտնաբերեցին եւ բերման ենթարկեցին ոստիկանության Չարենցավանի բաժին։ Ոստիկանները բերման ենթարկվածին եւս ներկայացրին տարածքային նախաքննական մարմնին։ Չարենցավանի քնչական բաժնում նրան մեղադրանք առաջադրվեց։ 41-ամյա Արմեն Գասպարյանը դատարանի որոշմամբ կալանավորվել ու տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Հանցագործության գործիք հրազենը հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են, կատարվում է նախաքննություն։